քար լռություն։ Շնորհակալ եմ։ Քաղաքակիրթ արձագանք։ Սուրբ Էջմիածին, Մայր Աթոռ, զենքով, դիմակով, բերետով ներխուժումը սրբապղծություն է։ Նա, դուք դա էլ արեցիք։ Անհավատ եք, զուրկ հայկականությունից։ Հայ մարդը ամենուր ամոթահար է։ Չէին պատկերացնում, որ սրան էլ եք ընդունակ։ Մոնղոլները չմտան Էջմիածին, թուրքերը չկարողացան։ Հայաստանի Հանրապետությունը զավթած չարիքը մտավ հայության ինքնության տաճար։ Արքեպիսկոպոս Բագրատ և Միքայել սրբազանները ԱԱՑ-ն նկուղում են։ Սա նենգ, վախկոտ արարք է։ Նրանցից յուրաքանչյուրի ծառայության, բարի գործերի չնչինագույն մասն էլ չի արել ՔՊ-ն հավաքաբար և իր վոժդը։ Սա չեք մարսելու։ Բարիք անում են մեծ մարդիկ, չարիք բերում են ոչնչությունները։ Դուք մեր ինքնության, մեր տեսակի հետ կապ չունեք, դուք ինքնիշխան չեք, դուք ծառա եք։ Ձեր ծառայության ժամկետը ավարտվելու է։ Սրբազանների խուցը դատարկ չի մնալու։ Սամվել Կարապետյանի դեմ ձեր արածը երախտամոռություն է։ Նա ստեղծող, կառուցող է, դուք քանդող։ Նա բարեգործ է, դուք չարի սպասավոր։ Նա ողնաշարով, արյունով հայ է, խոսքի տեր, Մուշ Ալաշկերտի հոգևորականների, ուսուցիչների ժառանգ է, դուք անհայտ ծագումով ու խոստումնազանց։ Լավ, լավ, ասեմ ձեզանից ոմանք։ Նա չի կոտրվելու։ Դուք եք կոտրվելու։ Լռություն դահլիճում։ Նա եկեղեցու, հոգևորի, մշակույթի, հայ ինքնության պաշտպանն է, դուք ոչնչաբան։ Նրա կրեդոն ամեն ինչ հայրենիքի համար, ձերը ամեն ինչ հայրենիքի դեմ։ Պարոն Վարդանյան, ավարտեք, խնդրեմ։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի հայեր, քույրեր, եղբայրներ, պինդ եղեք ձեր հավատքի մեջ։ Սա սրանք գնալու են։ Միասին տեր ենք դառնալու մեր տեսակին, մեր ինքնությանը, մեր պետությանը, ամոթի այս խարանը ջնջելու ենք։ Պիղծ, նենգ, վախկոտ, երախտամոռ մարդիկ իմ, մեր Հայաստանում ապագա չունեն։